Pierre, after all the talk, all Pierre, the երկարատև խոսակցություններից speculation, հետո finally վերջապես Arsenal-ի ֆուտբոլիստ ես։ Ինչպե՞ս ես զգում։ Վերջապես ես ուրախ եմ, որ այստեղ եմ։ Ուրախ եմ, որ միանում եմ Միկին այս թիմում։ Իսկապես երջանիկ եմ, Arsenal-ը մեծ թիմ է։ Miki in this team, so I'm really happy to be here in this great team. What is it about? Ինչ կասես Arsenal-ի մասին, ինչը գրավեց քեզ։ I think կարծում եմ որ ակումբը մեծ պատմություն ունի այստեղ մեծ ֆուտբոլիստներ են խաղացել օրինակ Թիերի Անրին ով օրինակ է մեզ հարցակողներիս համար արդեն նշեցի որ իսկապես շատ ուրախ եմ for our strikers so yeah I'm really happy that's what I said before what is it about Thierry ինչն էր ամենից շատը սիրում Անրիի մեջ նա արագ էր ու շատ գոլեր էր խփում նա իսկապես ընդօրինակելի ֆուտբոլիստ էր it's really an example it sounds like you Ինչպես դու։ Maybe։ Հնարավոր է, բայց կարծում եմ որ պետք է շատ աշխատեմ, որպեսզի նրան նման լինեմ։ Բայց ես կաշխատեմ։ To be like him, but I will do։ How would you describe your Ինչպես կբնութագրես քո խաղային ոճը։ Yeah, I'm a fast player։ Ես արագ եմ, ես էլ գոլեր եմ խփում ինչպես Անրին։ Դրա համար էլ ասում եմ որ պետք է ավելի շատ աշխատեմ։ A little bit, but that's what I say. I have to work a lot again. And finally, Վերջապես ինչ հղում ունես թիմի երկրպագուններին։ Հույսուն եմ, որ մենք մրցաշարային աղյուսակում կբարձանանք, որքան հնարավոր է շուտ։ Եվ ես ինձ լավագույնս կդրսևորեմ, որպեսզի հասնենք դրան։ To join it.